Nemesisi Hușarzani, apa montajman Harts, Nicol Pașiniana, un rapat gama vornera, Cenkin Narkel, Cinaia Sturkakan, Kohmitsan, Tat, în Cios Parnalikneri. Căpacan, pat gama vornera, Aisor Haitnelen, vor Ankara, Aitsin, Tatskum, Alen Simoniana, Turk, Gorzan Kehnerin, Asele, Te, Hușakotorit, Radrumă, Cicarov, Venasel, Hai Turkakan, Haraberuțineri, Karka Vormana, Ete, Ain Karka Vore, Luhamar, Iskapeska, Anrajești Kank. Căpacan, Reșarun, acum în Pândel, vor Turkia, Ihet, Sahmani, Batsume, Evdivana, Gitakan, Haraberuțineri, Hastatuma, Hayastani, Kala. Քացիների անվտանգության համար է։ Մենք հասկանում ենք, որ այդ արձանի տեղադրումը ու բացումը որոշակի դժվարություններ է առաջացնում, կարծում եմ, որ այդ դժվարությունները հնարավոր է լուծել բանակցությունների ու աշխատանքի միջոցով։ Ինչ հանգուցալուծում կունենանք, ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, որովհետև այդ թեմայի մեջ բավարար չափով չկամ ու բավարար ինֆորմացիա չունեմ, ոչ կմբակցությունում այդ հարցը չի քննարկվել։ Ես հուսով եմ, որ այնուամենայնիվ այդ կամքը կգտնվի թուրքական կողմում և կկարողանանք հասնել հաջողության և հայ-թուրքական սահմանը կբացվի, որովհետև դա միայն տնտեսական հարց չէ, դա Հայաստանի Հանրապետության անվտանգության հարցն է։ Ես ուզում եմ, որ իմ հարևանը, ով ինձանից տասնապատիկ ավելի շատ մեծ բնակչություն ունի, տասնապատիկ ավելի շատ մեծ տարածք ունի, տասնապատիկ ավելի մեծ տնտեսական հզորություն ունի, տասնապատիկ ավելի մեծ ռազմական հզորություն լինի, չլինի իմ թշնամին, դա իմ պետության անվտանգության համար է, դա ձեր անվտանգության համար է, դա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգության համար է։